Ձեզ համար համոզիչ են, բայց իշխանականների այն փաստարկները, որ օրինակ Խաչատուր Սուքիասյանը գործարար չէ, Գուրգեն Արսենյանը գործարար չէ, այդ փաստարկները ինչքան են համոզիչ։ Գիտեք, ես 5-րդ գումարման խորհրդարանից կարող եմ օրինակներ բերել, որ երբ որ քաղաքացիական հասարակության սեկտորը վնդիմությունը քննադատում էր իշխանություններին այն ժամանակվա, որ գործարարներին բերում են խորհրդարան, եւ երկրում բիզնեսը եւ քաղաքականությունը տանջատված չեն, եւ հեղափոխության խոստումներից մեկն էլ հենց այն էր, որ բիզնեսն ու քաղաքականությունը պետք է տանջատվեն, որ շահեր չմտնեն խորհրդարան։ Եվ այս իմաստով կարող եմ ասել, որ եթե գործարարներ բերվեն խորհրդարան նորից, դա եւս մեկ խոստման հեղափոխության եւս մեկ խոստման դրժում կլինի, էլի իշխանությունը դրժում է այդ խոստումը, եւ ընդհանրաց այն եղած մի քանի մնացած ձեռքբերումների փշրանքներից, այդպես այն ինչ ձեռքբերումներ եղել են հեղափոխությունից հետո, դրանցից արդեն փշրանքներ են մնացել, որտեղ արդեն խոսակցություն կա, որ ընտրակաշարքա լինելու իշխանության խոսակցություն կա տարբեր կողմերից, որ կողմից որ կլինի, որ մենք կգտնենք, կասենք, բայց խոսակցություններ կարող փող են տալու ձայնի համար, մարդիկ արդեն խոսում են։ Եվ այդ իմաստով ասում պարոն Մարուքյան, դեռևս չեմ կարողանում հրապարակել, բայց հաստատ չեն ասի, չեն ուժերի անուններից, որոնք ի սկզբանե ակնհայտա որ չեն կարող փող բաժանել, որ ուզեն անել։ Հետեաբար կարծում եմ ակնհայտ է, թե որ կողմից կարող են փող բաժանել։ Միշտ կարող է բաժանել փող իշխանությունը, որտեղ իշխանությունը ունի գործարանների ազդեցություն, եւ միշտ կարող են փող բաժանել այն ուժերը, որոնք անսահմանափակ ռեսուրսներ ունեն։ Հետեաբար այդ խոսակցությունները կան, այսինքն այս մասով էլ իշխանությունը պետք է ցույց տա, ունի կամք թույլ չտալու, որ ընտրակաշարքը տեղ գտնի մեր սպասվող ընտրություններում։ Մնացած բոլոր խոստումների, որ չի կատարվել, խոսել եմ, կարծում եմ կրկնություն պետք չի, բայց բիզնեսը եւ քաղաքականությունը տանջատելու խոստումը եւս հստակ խոստում է եղել, այսինքն եւս եղել է հեղափոխության օրակարգի առաջին հարցերից, եւ կարող ենք արձանագրել, որ եթե ապագա խորհրդարան մտնելու բիզնեսմեններ, ուրեմն տապալվում է եւս մեկ խոստում։ Մեկ ռիսկերից կարող եք խոսել, այս ցուցակը այս տեսքով, եթե լինի Գուրգեն Արսենյան, Խաչատուր Սուքիասյան, ինքը ինչ ռիսկեր է արդեն բառնակում, եթե ընտրվի իշխանությունը, վերընտրվի, ինչ ռիսկեր, ինչ հորթան են ունենալու, ինչպես է պատկերը փոխվելու, ինչպես են դա օգտագործելու այդ ռիսկերը։ Ես ցուցակը չեմ տեսել, ձեր ասածից եմ։ Հաստատել են այդ անունները։ Ես չգիտեմ ինչ ռիսկեր, ռիսկը այն է, որ հեղափոխությունը յետընթաց է ապրում։ Ռիսկը այն է, որ մյուս բոլոր ուժերը հասկանալու են, որ այլևս այդ սկզբունքը չի գործում, եւ սկսելու են իրենք էլ գործարաններ բերել։ Եվ խորհրդարանը, եթե ոչ այս անգամ, այն մյուս անգամ կլինի գործարաններից բաղկացած խորհրդարան, ինչպես որ եղել է նախկինում։ Այսինքն այն ինչ որ քննադատվել, մերժվել է, այդ համակարգը հիմա վերածնվում է այլ էրոզիաների արդյունքում, այն ինչ որ ձևախեղված ինչ որ մի հատ բան է դառնում, որ ոչ այնա, ոչ էլ այնա, որն է մեջտեղում, ինչ է ինքը գործարարների խորհրդարանը, կիսագործարարների խորհրդանը, ինչա, ես կրկնում եմ, մեղ մարտահրավերով ասում եմ, բիզնեսը եւ քաղաքականությունը տարանջատել է, եղել է խոստում եւ եղել է հեղափոխության խոստումը, հեղափոխական ուժի խոստումը, եւ եթե բիզնեսմեններ բերվեն խորհրդարան, դա կլինի այդ խոստումի դրժում։ Մնացածը հետևանքները կտեսնեք այդ խոստումը։ Հաշինյանը ասում էր, որ նախկինում իրենք խորհրդարան էին գալիս գործարանը, որպեսզի իրենց բիզնեսը այստեղ իրենց մանդատով պաշտպանեն, եւ հեղափոխությունից հետո ինքն ասում էր, նման անհրաժեշտություն չկա, դրա համար բիզնեսներն այլևս պիտի չգան, եթե իրենց ցուցակում այսպիսի անուններ եք տեսնում, դա ձեզ ինչ հետևությունների դերիք է տալիս։ Ասացի, հետևությունների դերիք է տալիս, որ ռեգրես ենք ապրում։ Այսինքն ինչ որ ասվելա, փոխվում է, եւ այդ սկզբունքները, որ հրճակվել են, այդ սկզբունքները ոտնարում են, դա ռեգրեսա։ Ինչ մեկ որ ասվում էր, որ օլիգարխ չկա, կան խոշոր սեփականատերեր։ Հիմա այսինքն կներեք, ինչ մեկ որ Սերսաքսյանը մի անգամ ասես, թղթերով ամեն ինչ ճիշտ է, երբ որ կոռուպցիայի մասին ինչ որ հարց են, չեմ ուշի ինչ, կոռուպցիոն ինչ որ դեպքի մասին էր, ասես թղթերով ամեն ինչ ճիշտ է, այսինքն մենք հետ ենք գալիս այն Հայաստան, որտեղ թղթերով ամեն ինչ ճիշտ կլինի, այսինքն կիմանաք, որ այդ մարդը բիզնեսմեն է, բայց ինքը կասի, ես բիզնեսմեն չեմ, ես ինչ կապ ունեմ։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ այս նոր Հայաստանը ինչը պիտի գործարարները ուզենան մտնեն խորհրդարան, որևէ բան չկա, հիմք չկա, պատճառ չունեն, որ մտնեն խորհրդարան, եւ դա կնշանակի փողի ազդեցությունը մեծացնել քաղաքականության վրա։ Հիմա կարող ենք արձանագրել, որ փողը նորից իշխելու է քաղաքականության վրա։ Այո,